Թրամփը այս նոր իր վենեսուելական այսպես անուն են դրել միջազգային խաղի կանոնները, որոշում է իր ազդեցության գոտիները եւ ասում է, որ ես եմ այստեղ այսպես որոշողը, կգրավեմ, կանեմ եւ այլն։ Հիմա երբ Հարավային Կովկասը մշտապես համարվել է խորհրդային միության Ռուսաստանի ազդեցության գոտի, այս նախաձեռնության մեջ Ռուսաստանը նույն այդ ամերիկյան օրինակ 70 քանի տոկոս, որ ասում է կարող են ընկերություններին հնարավոր կա նաև այս Մոսկվա, Վաշինգտոն բանակցությունների ֆոնին ներգրավվածության որևէ կազմակերպություն, որտեղ այդպիսի լուր կար, որ ամերիկացիները ակնարկել են, որ կարող են օրինակ ռուսներն էլ մասնակցեն։ Հնարավոր համարում եք։ Ես հիշեցնում եմ նաև Եվրոպական միությունն էր ցանկություն հայտնել եւ հայկական իշխանություններին ասել են, որ դեռ չէ, դա քննարկման մեջ է։ Ռուսական ներգրավվածության հարց իրոք շատ կարևոր եւ շատ հետաքրքիր հարց է տալիս։ Տեսեք, Հայաստան ասում է, կտամ ճանապարհ, միջանցք, եւ փոխանը դե մենք էլ ենք, տեսեք, արդեն ծրական ազդեցություն ունի, Հայաստան ինչ-որ ապրանքներ են գալիս, Ռուսաստանից են գալիս, Ռուսաստանով են գալի, ռուսական են գալի, այսինքն թրիփի դիմաց ասում են, տեսեք, ռուսական ցորենն եկավ Հայաստան։ Հիմա եթե դու Ռուսաստանին խաղից դուրս ես դնում, ինչ հետևանքներ դա կարող է ունենալ տնտեսական արդյունության մեջ։ Հայաստանի անդամակցությունը ԵԱՏՄ-ին, վերջապես Հայաստանը ԵԱՏՄ-ի անդամ է եւ սահմանահատումները ԵԱՏՄ ընթացակարգերով են որոշվում։ Եվ երբ ես ասում եի գալու եմ մի ցավոք սրտի սրանց վարած քաղաքականության արդյունքում կարող է գա մի պահ, երբ ասեն կամ, նաև սա նկատի ունեի, որովհետև Ռուսաստանը սա համարում էր իր ազդեցության գործի, հիմա ինքն էր համարում։ Եվ Սալավյովի վերջերս գրեհիկ արտահայտությունները, որոնք հնչել են, դա նաև դրա բովանդակային բազիսը նայենք, էլի, այո, Ամերիկան ասում է Ամերիկան մարտհամակը հիմն է, Պանամայի ջրանցքը իմ համար շատ կարևոր է, Գրենլանդիան Ամերիկային ավելի մոտ է, Արկտիկ շրջանին ավելի մոտ է, դա իմն է։ Հիմա նույն տրամաբանությամբ ռուսները կարող են ասեն, դե սա էլ իմն է։ Եվ այստեղ արդեն այս գեոպոլիտիկ բախման չինացիները մյուս կողմից կան, որտեղ ստեղ նաև միջին միջանցքի տրանսկասպյան, ուրեմն միջանցքը դա նաև միջին միջանցք է կոչում, այս հարցը կա։ Եվ այս հարցերում այս արտաքին քաղաքականությունը լուրջ իրանց վարած կարող է լուրջ խնդիրների առաջ կանգնացնի Հայաստանին։ Եվ ելի եմ ասում, Իրանի հարցը ենթադրաբար այս ոճի թուղթ պետք է ստորագրվեր J.D. Vance-ի գալու ժամանակ, դա իմ ենթադրությունն է, արդյոք J.D. Vance-ը այլևս չի գալու, եթե գալու է ինչ են ստորագրելու, կամ ինչի Արադ Միրզոյանը սենց արագ գնաց։ Ես կարծում եմ, որ այո, ես կարծում եմ, որ կա այդ խնդիրը Իրանում այս անորոշությունների եւ ռիսկային ֆոնի վրա է դա տեղի ունեցել, հիմա չգիտենք։ Կարծում եմ այո, եւ ստեղ էլ եմ ասում շատ լուրջ խնդիրներ կան, որովհետեւ մեր անվտանգությունը, անկախությունը մենք կարողացել ենք ապահովենք գոնե մինչև 20 թվական, որովհետև ունեցել ենք ազնիվ աշխատանքային հարաբերություններ, թե հյուսիսի, թե հարավի, թե արևմուտքի, թե օվկիանոսից այն կողմ արևմուտքի հետ։ Ստեղ ես այդ ռիսկը տեսնում եմ։ Աստվածտաց խալվասին։ Այսինքն Ադրբեջանը Ամերիկայի հետ պետք է ստորագրի իր հատվածով, թե չէ։ Ստեղ իր հատվածի խնդիր չկա, ստեղ որևէ ստորակետ չկա, թե Ադրբեջանի տարածքով Հայաստանը ինչ անցում է ստանալու։ Ստեղ խոսքը վերաբերվում է, մտնում ես Հայաստանի հարավ-արևելքից, լավ, Մեղրի նախկին շրջանի արևելքից, դուրս ես գալի Մեղրի նախկին շրջանի արևմուտքից գնում ես դեպի Նախիջևան։ Այդ հատվածին այդ 42 կիլոմետրին է վերաբերվում, չնայած ասում տեղը դեռ չենք որոշում, կարող է 42 չի, մի քիչ բարձրանա, մի քիչ իջնի։ Եվ մյուս խնդիրը վերջը հասկանանք, որովհետև այդ trip ասած ինքն ընդհանրապես ինչ տարածք ունի, չէ՞, կա որտեղ երկաթգիծ, ճանապարհ, գազամուղ, նավթամուղ, հոսանք, ինտերնետային մալուխ, ինչքան է այդ տարածք։ Բավականին հարցեր կան, որ առաջի հարցը եղավ, արդյոք հարցերին պատասխանը ստացակ չէ, ավելի հարցեր առաջացան։ Իրականում այն հարցերը, որոնք ունեինք օգոստոսի 9-ի առավոտյան կամ օգոստոսի 8-ի ուշ գիշերը,
իրանք մնացել են անպատասխան։ Այսինքն խաղաղության Փաշինյանը որտեղ այսօր իր հիմնական ուղերձում նորից խաղաղություն բառն է օգտագործել այս նախաձեռնությանը, որ սա եւս մեկ քայլ է տարածաշրջանում խաղաղության հաստատման եւ այլն, սրանով այդ հարցը սես չի լուծվում։ Չէ, չի լուծվում, որովհետեւ Ադրբեջանը Աստանայի նկատմամբ ունի լուրջ պահանջներ։ Այս փաստաթուղթը, որը ստորագրվել է, ստեղել, եթե տեսել եք, այս փաստաթուղթը բառացիորեն եթե նայեմ, ասկան այս շրջանակը ինքը ոչ ամերիկյան, ոչ հայկական կողմի վրա որևէ իրական պարտականություն չի դնում, այնպես որ ինչի իման վրա Փաշինյանն ասում թե վերջ, արդեն խաղաղությունը երեկել, եթե չեմ սխալվում, ասում է, տեսեք, արդեն խաղաղությունը բենզինը 15%-ով էժանացավ, դե թող գնան նայի, իսկ հեղուկ գազը ինչքանով է թանկել։ 210, 200, այսօր միտեղ նույնիսկ 230 դրամ տեսան։ Գաղտնի չի, որ ես ինքս եւ մեր հայրենակիցների բացարձակ մեծամասնությունը մեքենաները գազով են շահագործում։ Եվ բենզինի 15%-ը չի ունենա այն դրական ազդեցությունը, քան թե հեղուկ գազի 15%-ով թանկացում։